Երկխոսություն սկսել պետք անհապաղ։ Իսկ ինչու չեղավ այդ երկխոսությունը այս օրերին։ Ինչն ասած, նախաձեռնողը իշխանությունները համաձայն են ամեն պահի գնան երկխոսության։ Իսկ սենց տարանջատվելը, սենց առանցին-առանցին գործելը, երկիրը բերել այս վիճակին, կարծում եմ սխալ։ Ինչպես է գնահատում ձեր գործընկերներից միայն մեկ հոգի, Ֆելիքս Ցոլակյանը, գեներալ Կողմ Քվեարկես Նիկոլ Փաշինյանը։ Ես որևիցե լավ կամ վատ բան չեմ ուզանսեմ, դա իր անձնական որոշումն է։ Անակնկալ էր, բայց ձեզ համար։ Չէ, դա արդեն ըստ տրամադրություն կար, զգում ենք ես։ Հա, հա։ Իսկ հնարավոր է մեկ շաբաթ հետո էլի լինեն հանրապետականից մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին կողմ կգան։ Կախտեսել չեմ կարող։ Իսկ դուք հնարավոր է։ Ես ասել եմ իմ դիրքորոշումը, ես իմ թիմի հետ եմ, այնքան ժամանակ, մինչև ողջամիտ որոշում կայացվի։ Կարող է մի որոշում իմ համար լինի շատ ուրախալի, մեկը չլինի ուրախալի կամ ընդունելի կամ ոչ ընդունելի, այնուամենայնիվ կորոշեմ ճիշտ տարբերակի գնալ։ Իսկ դուք համաձայն չեք Նիկոլ Փաշինյանը լինի վարչապետ, ձեր անձնական տեսակետը, ոչ թիմի։ Փաշինյանի դեմ կոնկրետ որպես մարդ, որպես այս ամբողջ շարժման ղեկավար որևիցե բան չունեմ, որ նա ներքին տնտեսական կյանքում, սոցիալական կյանքում բարեփոխումներ կանի, ես դրանում չեմ կասկածում, որը կբոխի։ Ինչու այդ դեպքում հանրապետականը չօգտագործեց այդ հնարավորությունը, կողմ քվեարկեր եւ խնդիրը։ Ես տեսնում եմ այսօրվա վիճակը, այսօրվա մարտահրավերը ամենակարևոր, որի մասին արդեն չեմ ուզում խոսեմ, դուք ենթադրում եք որնա։ Ես չեմ կարծում, թե Նիկոլ Փաշինյանը որպես գերագույն գլխավոր ժամանատար այս պահին ճիշտ կադրն այդ տեղում գտնվել։ Դայա ձեզ հետ պահել։ Միայն դայա ինձ պահում, միայն դա։ Մնացած բոլոր հարցերով ես հավատում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ խոստանում է ժողովրդին, սրանք ինչ-որ նսին խոստումներ չեն։ Հնարավոր է հանրապետականը թեկնածու առաջադրի այս մեկ շաբաթվա ընթացքում։ Ես չեմ կարող նախապես ասել, թողեք օրը գա, այս պահին քննարկումներ են գնում, այսօր կարող է լինել այն թեկնածուն, որի շուրջ կարող է լինել համախմբում, եթե ոչ Նիկոլ։ Որևիցե կանխատեսում անելս այս պահին սխալ կդիտվի եւ ժամանակավրե։ Ես չեմ ուզում հիմա որևիցե ենթադրությամբ հանդես գալ, կարծում եմ, որ փոզիտիվներ անպայման պիտի լինեն։ Երկու կողմից էլ։ Երկու կողմից էլ, որպեսզի քանի փողզիչումը որն է լինի։ Դե փողզիչումը լինի, այս շարժումը որևիցե մեկը չի կարող հաշվի չառնել։ Այս մեր ժողովուրդը, որ այսօր դրսում են, դրանք մեր երեխեքն են, մեր եղբայրներն են։ Մի խոսքով դրանք մեզ օտար չեն։ Իսկ մերոնց կարծիքը չլսելը մեր երեխեքի այս պահին սխալ կլինի։ Կարծիքն էլ պիտի լսենք եւ ճիշտ որոշում պիտի կայացնենք։ Չեք լսել։ Երեք չլսեց այդ կարծիքը, պարոն Սարգսյան։ Ես ճիշտ ասած կարծիքը լսեցի, ես որևիցե բան չունեմ ասելու, ես ասացի, որևիցե բանի վրա չեմ էլ կասկածում, բայց որպես գլխավոր գերագույն հրամանատար ես կարծում եմ պրոբլեմ կլինի այն մարդիկ, ովքեր համապատասխան հմտություն եւ փորձառություն ունեն այս ամբողջ տարիների ընթացքում, ինչու՞ չէ զինվորական, սրանց մի լիկվիդացրեք, հարկավոր է սեղանի շուրջ նստել խոսել, այս պահին պիտի բոլորս բռունց դառնանք եւ մեր ժողովրդին պահենք մեր կողքը, չներղացնենք եւ կարողանանք այս մարդկանց խոսքը լսել, նրանք մեզ պետք են, մի վանեք նրանց հասարակությունից։ Ճիշտ է, որ ձեր վրա ճնշումներ է գործադրել Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, ինչպես նշում է Նիկոլ Փաշինյանը։ Ին վրա ոչ մեկ ճնշում չի գործադրել եւ ձեր կողմից նշված անձիկ, ինչպես նաեւ ժողովուրդը, ինչպես նաեւ ցուցարարները, այսպես ասեմ։ Դուք ուղղակի թիմի որոշմանն եք ենթարկվել։ Ինձ վրա չի եղել, ես ճնշման չէ, ես ուղղակի թիմի հետ եմ։ Ես ցանկացած իմ հակառակ քայլը հիմա համարում եմ դավաճանություն իմ թիմին, որը ես դավաճանություն բառից խուսափում եմ ամենաշատը, թույլ տվեք ես իմ ճանապարհով քայլեմ։ Ինչո՞ւ, եթե ժողովրդի շահը այլ բան է ենթադրում։ Ժողովրդի շահը պաշտպանում եմ, ով կարող է ժողովրդի շահը չպաշտպանի։ Ժողովրդի շահը իհարկե առաջնայինն է, բայց այսօր ես անջատ եմ ամեն ինչ, մտածեմ, որ ժողովուրդը սենց ուզում է, եկեք սենց անենք, սա ճիշտ է, հետո վաղ ինչ չեն ասի, բա դու մի հատ քո կարծիքն ասեիր։ Ես իմ կարծիքն եմ ասում, այն մնացած բոլոր հարցերում չեմ կասկածում երկրի ներքին տնտեսական կյանքը, չգիտեմ, ո՞նը կարողանա փոխել։ Նա այդ ամեն ինչը կարողանի եւ պատրաստ անելու, բայց մի հատ լուրջ խնդիր ունենք, ես չեմ ուզում, որ մեր ազգը մի պահ գոնե այդ մասին մոռանա։ Մի պահ։ Ես ինքս անենք մի քայլ, որը հետագայում արժանացնի այն բախտին, ինչ որ Վրաստանն ունեցավ կամ Ուկրաինան ունեցավ, ես դրան կտրուկ համաձայն չեմ ամեն տեսակի ճնշումով հանդերձ։ Ուզում եմ, որ ճիշտ որոշում կայացնենք, այսօր միասին ելնենք, չբաժանվենք իրարից։ Իսկ ովքեր որ արդեն նախորոք տանում են ամեն ինչի, որ այս իշխանություններից ոչ մեկ դիչ չմնա, մենք դիմենք, ես կարծում եմ սա սխալ է։